Հայորդաց տանը շինարարական վերջին շտկումներն են իրականացվում։ Ներքին հարդարման աշխատանքները գրեթե ավարտված են։ Նախկին շինարարի հետ պայմանագիրը խզվել է եւ նոր շինարարի հետ պայմանագիրը կնքվել թերությունների վերացման համար։ Եվ այնտեղ բավական ակտիվ աշխատանք ծավալվում է։ Եվ իրենք էլ ամեն ինչ ուզում են առանձնել, որպեսզի մինչեւ օգոստոսի վերջ ուրեմն շենքը հանձնեն։ Մինչ նախանշված ժամկետում շենքը շահագործման կհանձնվի, կարգավորվել է Հայորդաց տան պատասխանատուների խնդիրը։ Տնօրենն արդեն նշանակված է։ Վերջինիս կողմից տարվում են աշխատակազմի հավաքագրման աշխատանքներ։ Մենք խնդիր ունենք մասնագետների հետ այն առումով, որ մինչև որոշակի քանակով խումբ չհամալրվի, մենք չենք կարող աշխատանքի ընդունել տվյալ մասնագետին։ Այսինքն մեր խմբերի քանակը 24 հոգին է մինիմում, մասնագետը գալիս է իր 24 հոգի ցուցակով եւ ինքը ընդունում Եթե որևիցե մի ուսուցիչ այնտեղ ավելի պատրաստված է, ավելի որակյալ է եւ ցանկություն ունի գալու եւ Հայորդաց տանը աշխատելու, կգա եւ կաշխատի։ Եվ եթե այդ երեխաներն էլ կապված են իրենց ուսուցչի հետ եւ իրենք էլ կցանկանան տեղափոխվել եւ արդեն պարաբել Հայորդաց տանը, կտեղափոխվեն եւ կպարաբեն։ Հայորդաց տունը որպես ուսումնադասյարակչական կենտրոն կունենա տարբեր խմբեր՝ պարի, երկերաժշտության, նկարչության, փայտագործության, կերամիկայի։ Հայորդաց տանը կանցկացվեն նաև տարբեր մարզաձևերի պարապմունքներ։ Յուրաքանչյուր խմբի սան պարտադիր կմասնակցի նաև հոգևոր դասերի։ Կնպաստենք նաև, որպեսզի երաժշտական կրթությունը հիմնավոր մակարդակի վրա լինի այստեղ, կբացենք գիթարի, դաշնամուրի, ջութակի, եթե իհարկե լինի պահանջարկ։ Նման խմբակների առկայությունն ինչ խոսք ցանկալի է պատասխանատուների կողմից, սակայն դրանք դեռ հավաքագրման եւ ձևավորման փուլեր պետք է անցնեն։ Իսկ դեռևս 1-2 տարի առաջ խոսակցություններ էին շրջանառվում այն մասին, որ Հայորդաց տան շահագործումից հետո իր բոլոր խմբակներով ու դասարաններով այստեղ կտեղափոխվի Գյումրու Պիոներ պալատ արտադրոցական կենտրոնը։ Մեր Հայորդաց տունը արդեն պատրաստ է եւ երևի տեղափոխվենք այնտեղ, բայց դեռ ակնկալիքներ չունենք, կարող ենք մենք ամբողջ կազմով տեղափոխվել, թե ոչ։ Դա չի նշանակում, որ արտադրոցական կենտրոնը այն ամբողջությամբ ազնակազմով եւ խմբերով պետք է տեղափոխվի այնտեղ։ Այդպիսի բան երբեք ոչ ոք չի ասել, եւ մեր կողմից կամ մայրատորի կողմից երբեք նման հայտարարություն չի հնչել։ Դրանք եղել են ոմանց ցանկությունը։ Թեև Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աջապայանը հերք է ժամանակին տարածված խոսակցությունները, սակայն ինչպես նա, այնպես էլ Հայորդաց տան տնօրեն Աստղիկ Եդիգարյանը չբացառեցին, որ բոլոր ցանկացողները կարող են դիմել այստեղ տեղափոխվելու հարցով։ Պիոներ պալատի անձնակազմը ցանկություն չի հայտնել, առ այսօր որևէ մեկը չի եկել ասի, որ գիտեք, մենք մեր խմբով պիտի գանք։ Ես իհարկե հասկանում եմ, որն է պատճառը, պատճառը աշխատավարձերի շատ չնչին տարբերությունն է։ Շատ չնչին տարբերությունն է, բայց կարծում եմ պայմանները անհամեմատելի են։ Կարծում եմ, որ տնագային պայմաններում արտադրոցական կենտրոնը իր գոյությունը շարունակել պիտի որ անիմաստ համարի։ Թե Հայորդաց տունը երբ վերջնականապես կհանձնվի շահագործման եւ երբ տեղի կունենա այնքան սպասված բացման արարողությունը, դեռ հստակեցված չէ, բայց որ ընթացիկ տարում այն պետք է գործի որպես ուսումնադասյարակչական կենտրոն, այդ մասին արդեն վստահեցնում են պատասխանատուները։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։